Ողջույն, սիրելի հետևորդներս, ողջույններս ձեզ, ջերմ, հուսով եմ լավ եք, ժողովուրդ ջան։ Էտա, ելել եմ, գնում եմ մի հատ թղթերիս հետ կապված, ինչ-որ գործեր կա թղթերիս հետ կապված, պիտի գնամ։ Աստծո կամքով տեսնենք ոնց կլինի, կտամ իրանց կուղարկեն, հետո պատասխանը Աստծո կամքով միգուցե լավ գա։ Հուսով եմ, որ լավ կլինի ամեն ինչ, ուզեցա ձեր հետ կիսվեի, ժողովուրդ ջան, սիրում եմ բոլորիդ և կարոտած եմ բոլորիդ։ Երեկոյան խնդրում եմ, եկեք լավ ժամանակ անցկացնենք այսօր երեկոյան, Հայաստանի ժամով ժամը 9-ին եկեք կնվագեմ, կերգեմ, լավ ժամանակ անցկացնենք իրար հետ։ Եվ ինչ-որ մի նորություն է լինի, ձեզ տեղյակ կպահեմ իմ թղթերի հետ կապված, հուսով եմ լավ կլինի, ժողովուրդ ջան։ Աստծուն եմ հանձնել ամեն բան և հույսս միայն դրել եմ Աստծու վրա։ Եթե թուղթն էլ նույնիսկ չլինի, միևնույն է, իմ հույսը Աստծուց երբեք չեմ կտրի։ Ուղղակի թուղթս էլ այնքանով լավ կլիներ, որ գայ Հայաստան, ձեզ տեսնել, ձեր հետ շփվեի ավելի մոտիկից, լավ ժամանակ անցկացնենք իրար հետ, ժողովուրդ ջան։ Ճիշտ է, ես ձեզ անհատ չեմ ճանաչում, բայց շփվելով, զգալով, որ արդեն այնքան ենք մոտիկից իրար ճանաչում, ընտանիքի պես ենք դարձել, մի խոսքով։ Սիրում եմ բոլորի, ժողովուրդ ջան, քանի ես կամ, իմ էֆիրը կա, դուք ձեզ միշտ պիտի լավ զգաք, լավ եք զգալու, լավ ժամանակ ենք անցկացնելու իրար հետ։ Բոլորիդ շատ շնորհակալություն եմ հայտնում, բոլորիցդ ինձ աջակցելու համար, ժողովուրդ ջան, ձեր լայքերով, ձեր կոմենտներում գրելով, ջերմ խոսքերի համար։ Շատ շնորհակալ եմ բոլորիցդ, ժողովուրդ ջան։ Աստված օրհնի բոլորիդ, ես զգացված եմ և շատ երջանիկ մարդ եմ, որ ձեր սերն ու հարգանքն եմ վայելում և ջերմությունն եմ վայելում ձեր։ Ինչ էլ անեմ ձեզ համար լավ բան, դուք արժանի եք իրոք, ու կանեմ, ձեզ հուսախաբ չեմ անում։ Ուր էլ որ գնամ հանգստանալու կամ արձակուրդի կամ ամենալավ վայրերը, երբ որ գնամ հանգստանամ, անպայման մենք իրար հետ կգնանք, ես ձեզ էլ եմ տանելու իմ հետ, այսինքն կտեղադրեմ վիդեոներ կամ լայվ կանեմ, կամ իմ շորցերում կամ վիդեոներում կտեղադրեմ և մենք իրար հետ միասին լավ ժամանակ անցկացնենք, թե երաժշտական էֆիրում, թե Աստծո խոսքի հետ շփվելու էֆիրում և թե իմ արձակուրդների հետ կապված էֆիրում։ Սիրում եմ բոլորիդ, լավ եղեք, Աստծով եղեք, համբուրում եմ, գրկում եմ և Աստված օրհնի ձեզ բոլորիդ։ Այսքանը, ժողովուրդ ջան։ Աստծով եղեք անփորձանք, սիրելի հայերս և եզդիներս։ Ես ձեզ շատ սիրում եմ և երեկոյան սպասում եմ ձեզ։